ինչ է անում ձեր սեղանը։ Ձեր սեղանը բարերով բարեր է։ Գեցես։ Օրինակ դու ինչ ես կազմել։ Օրինակ հասա։ Սուս, գրել ես սուս։ Մարիա, ինչ բառ ես կազմել։ Կազմել եմ զառ։ Մարգարիտա, ինչ եք ուզում գրել։ Ես Մարի եմ ուզում գրել։ Մարի, քեզ որ տարն է հիմա պակասում։ Իմ ապրես։ Էրիկ, ինչ ես գրել։ Էրիկը ապրես։ Գեցես։ Դե դիր, տեսնեմ, քեզ մոտ ստացվել է։ Ճիշտ է։ Ապրես, գեցես։ Անգել։ Ես 7-ի կազմում եմ։ Դե ասա, ինչին ինչ է գումարված առաջինում։ Առաջինը 5-ին գումարած 2, հավասարը 7։ Երկրորդը 6-ին գումարած 1, հավասարը 7։ Գեցես։ Ամեն 2+0=4։ Ահա։ Եվ 4+1-ից է կազմված։ Գեցես։ Եվ քեզ մոտ մի հատ էլ խաղակար կա, դրա վրա ինչ է գրված։ 4+1-ից ուրիշ 3։ Սա ի՞նչ է, այս սա կարթա, ի՞նչ է։ 3+1 Գեցես, ապրե, ավետ, ավետ, ստացվել է։ Հա։ Դե կարթա 5+1 3+1 Գեցես, որ ստանանք ի՞նչ։ 6։ Ապրե, ստանթե։ 4+4 8։ Ինչպես։ 4+4 8։ Գեցես, դե դիր տնակի մեջ։ Դավիթ։ 6+5 5+5 6+5 ի՞նչ կլինի, Դավիթ։ Արա, 6+4 Ապրես։ 6+4 10։ Իսկ մյուսը։ 5+5 10։ Գեցես։ Գեցես։ Դու Տիգրան։ Երկ ավելի շատ է, քան մեկը։ Ապրես։ Իրինա։ Ինչ է կարել։ Հավասարման նշան է, իսկ քարերը հավասար են ձեզ մոտ։ Քանի քար կա աջ կողմում, քանիսը ձախում։ Քանիս քանիս է։ Ճիշտ է, Գոհար։ 5 ավելի շատ է, քան 2։ Ճիշտ է, Ապրեք։ Լեո։ 2+1 Ճիշտ է, Գեցես։ 4-ն ավելի շատ է, քան։ Ճիշտ է, քան 1, Ապրես։ Ինչ բառեր եք կազմել, տեսնեմ։ Նիկա, ինչ ես կազմել։ Գեցես։ Լեո, ինչ ես գրել։ Լ Է Ապրես։ Ինձ մոտ գրած է 5։ Գեցես։ Դե հիմա կարթա ինչ ստացվեց։ Զ Ա Գեցես։ Ինչ ես գրել, Էրիկ։ Գեցես։ Գեցես։ Դու Լեո։ Ս Ա Ապրես։ Մարիամ, ինչ ես գրել։ Շոր։ Շոր, բայց կլորոյով չի շորը, իմ աղջիկ, ոտարով է, հա։ Գտիր ոտարը։ Ես որտեղ կա ոտար։ Ահա։ Դե հիմա կարթա ինչ կստացվի։ Ապրես։ Ապրես։ 3+5 Գեցես։ 2+5 5
Կետ սեսա պրես։ Դե կարթացեք։ Յոթն ավելի շատ է, քան երկուսը։ Այո։